32 ընտրատարածք, ես Ջեմա Գրիգորի Կրոյանն եմ, ընտրատարածքի քարտուղար։ Ցուցակային ունենք 1616 ընտրող, ընտրությունները շատ նորմալ ընթանում, շատ ակտիվ, մասնակցում են շատ ուրախ, բնավորտես ժպիտով, բոլորը, առանձնապես ոչ մի խախտումներ չի գրանցվել, չի եղել, այդքան բան առանձնապես բան չի, մինչև հիմա 307 ընտրող ա եղել այս պահի դրությամբ, ու չգիտեմ էլ ձեզ ինչ նա հետաքրքիր, ասեք պատասխանը։ Արտառոց ոչ մի դեպք այսքան չի եղել։ Արտառոց ոչ մի դեպք չի եղել, նորմալ ընթացել ա, նորմալ ընթացքով, կուտակումներ տենց չի եղել, այդքան բան։ Հիմա բավական պասիվացել է քվեարկությունը։ Հա, այս պահը պասիվ է, այնց ոնց որ լինում ա, որ ակտիվանում են, լինում ա պասիվանում են, տենց անթատ չի հոսքը։ Առավոտն էլ պասիվ էր, հետո ակտիվացան, հիմա այս պահը նույնպես պասիվ ա, չորս հետո երևի նույնպես կակտիվանա, հույս կա, որ կակտիվանա, նորմալ կգան ընտրության։